Սրբաճի մեծահաճ երկուստներ զիստովան, բրկեցեց վեզինեղաց և կեցուցե շնորիվ ողորմութի այուրով, ամենակարոր տեր ասպասներ կեցու է ողորմյան։ Կեցո տեր և ողորմյա, պահպանի ջերույս ավատացելոս Քրիստոս Աստված մեր, պագյա, պահպանյա և օրհնյա ազգս Հայոց, եկեղեցի Հայաստանյաց և ուտավորս, Հնդ Հովանյա Սուրբ է պատվական խաչի վրքովի խաղաղության, արժանավորի ագողության, պարավորելս Հայր և Զորդի և Սուրբ Հոգի, այժմ և միշտ և ամիտյանս ամիտենից, ամեն, սիրելի ուխտավորներ, ձեր ուխտեի կատար Աստված, անչափ ուրախ ենք, ես կարելի ասել հաշված օրեր եմ, որ նշանակել եմ Շիրակի թեմում, և Աստծու կամոք արդեն իսկ երեք պատարակ եմ մատուցել էստեղ, Սուրբ Ավետիս մարդուրում, իմ խնդրանքս, աղաչանքս, որ այս դժվարին օրերին մենք տեսեք ինչքան փորձությունների միջով անցանք, և դեռ շարունակում ենք փորձությունների մեջ լինել, այո, պատերազմը ամենասարսափելի բանն է աշխարհում իրականության մեջ, բայց լինենք միասնական, միշտ լինենք միասնական, համախմբված մի եկեղեցու մեր, առաքելական Սուրբ եկեղեցու գմբեթի տակ, լինենք միասնական որպես ազգ, որպես ժողովուրդ, որպես ուխտավոր, ուր էլ գնանք սիրելիներ, այսօր այս դժվարությունները, փորձությունները թող մեզ դարձնել միասնական, որտեղ մենք միասնական կարող ենք հաղթահարել բոլոր փորձությունները և մեր հայրենիքը պահել, ինչու՞ չէ նաև մեր Արցախը ետ բերել։ Կարևորություն համարեցի, կարևոր համարեցի կեկա, որովհետև մեր ազգի հիմա գտնում է շատ դժվար վիճակում, տեսակ մեր եկեղեցին ընդդեմ, ինչ գեղեցիկ հրաշալի եկեղեցի, վսկտված, բան եղած, նաև ես պատվեցի վրա, ոնց որ գյուլեք խպած լինի, մեր ազգին ատ ես վիճակին երկրում, ու երբ որ մենք վերանորոգ ենք մեր ոգևոր տաճարը, մեր շուրջը ամեն ինչ կվերանորոգվի։ Նախքան խոսքը սկսել ուզում եմ բանաններ, որ վերջում որ ավարտենք, եմ կաստատում եք կողքենք հավաքենք ամեն ինչ դեր մարդը Վահանը շատ շնորհակալություն, Վահան ջան, հա, Վահանը մեզ կասի, Վահան ջան, դու ասա այս ամեն ինչը, ուր դնենք, ինչ անենք, ոնց անենք, որևէ խնդիր չունի, կարող եք դες թողնել մեկ հավաքեք։ Չէ, դες չեն կարող, դե։ Եթե կզեք, սնդի դինաչ ամի գայ չոք չտենք, որոնք ախտը առանձին, որոնք սնդի մնացածներ առանձին, որ դե տանեն բաժուր։ Այս կարող եք ռոմեն մենք։
ցույց հնարավորությունը որ կա, եկեղեցում էլ հաղորդեցին, որ կարողանան դստել իրարեց ծիրոջ ճաշանեն։ Որտեղ ժողով, գիտեք, այս իրարեց հաղթուտելը մեզ մերձեցնում է իրար, մեզ մերում է իրար, կշաղվինք իրարեց, շատ կարևոր բաներ են, որովհետև երբ որ մարդիկ իրարեց հաց են քիսում, մարդիկ իրարեց նստում են Սեվան, ջան են ասում, ջան են նստում, մի քիչ թուլանում ամեն ինչ։ Ու հետո խաթերը առաջանում։ Հա, ասենք հիմա մեկը մի քիչ դիպան ավել ասես, մի բան պակաս ասես կյանքի մեջ, բայց տեղ կա, ճանաչում եք իրար, մական ոս իր տնդեղ ոս են մի բան ասես, բան։ Երբ որ մեր հարաբերությունները որպես հայ քրիստոնյա մարդիկ իրար հետ ուժեղանան, այն ժամանակ մեր երկին են ավելի ուժեղանան, մեր կյանքին են ավելի օգնությամբ կլսվեն, այլ ոչ թե փոխադարձ ատելությամբ, իրար չեն ուզում իրար հետ տեսնել, իրար են ատում, հա՞։ Բայց տեսնում եք մի բան, որ մենք այսքան ուխտագնացությունների են գնում իրար հետ, փաչերտներ են անում, ուխտերտներ են անում, հարկածում են եկեղեցին կազմակերպումը, մի բան կա, որ հարկածումով ամեն ինչ համար, որ միշտ կա բոլոր ուխտերտերին ուխտագնացումներ, սեր։ Ինչքան հաճելի է, չէ՞, իրար հետ ոչ մեկը փառքը, տեսա, ոչ մեկը ոչ իրար հետ կծումա, ոչ իրար մի բան, սիրով իրար հետ նստած, բերինք, դրինք, կերանք, աղոթեցինք, դավարեցինք, ուրախ գնացինք տուն, որովհետև որ ասում ենք, ինչ լավա, փառք Աստուծո սրբազան Հայաստանի համար, սրբազան Հայաստան ասելով, ես ի նկատի ունեմ այն Հայաստանը ու այն մարդիկ, որ այդ Հայաստանի մեջ են, ովքեր սիրում են Աստուծուն, սիրում են հայարակելական եկեղեցին, մասնակցում են պատարակների, հոստովանում են իրենց մեղքերը եւ ապրում են Աստուծո պատվիրաններով, այսինքն սիրել Աստուծուն եւ սիրել մերձավորին։ Բայց ես հիմա ուզում եմ ուրիշ բաների մասին խոսամ, ես ամեն ինչը կառուցելու իրար հետ։ Դուք գիտեք, որ ասենք թե ես եւ մեր եկեղեցին միշտ մեր եկեղեցուց հետեւելով խոսում ենք դարձի ու ապաշտպանության մասին, չէ՞։ Ես ունեմ դեզ ասեմ այս խոսամ իջեն մասին, թե այդ դարձը դեպի Աստուծուն ո՞նց է լինում։ Ես գիտեմ, որ այստեղ շատերը, որ նստած եք, եկել եք այս ուխտագնացությանն, արդեն շատերն են ճանաչում են դեմքով իրար հետ, որտեղ նախկին ուխտագնաց, ես տեսել եմ ձեզանից ոմանց Կամոյի խաչերտին են, ուխտերտին են տեսել, մյուս տեղերն են տեսել, բան։ Այսինքն ինտերնետը արտում որ ձեզանից շատերը, եթե ոչ բոլորը, արդեն ապաշխարող մարդիկ են, ապաշխարության կյանք ապրող մարդիկ են, այսինքն սիրում եք ապրել Աստուծո պատվիրաններով։ Հիմա կասեք, բա մեզ ինչ ես ասում դարձի ապաշտպանության մասին խոսել, որովհետև ամեն անգամ որ մենք խոսում ենք, մենք պնդանում ենք այս ամեն ինչի մեջ, բացի դրանից մեր նպատակն է, որ մենք էլ խոսենք մեր հարևանների հետ, մեր երեխեքի հետ, մեր տնեցիների ու բարեկամների հետ այս ամեն ինչի մասին, որ Աստուծո խոսքը շատանա մեր ազգի մեջ։ Հիմա նայեք, մեր քահանաները, որ այսքան տկնում են մեր ազգի համար, ամեն մեկը, որ ես խոսում եմ մեր քահանաների հետ, 7-8 գյուղի պատասխանատու են։ Այդ չեն ասեն այդ մարդիկ այդքան։ Քիչ են մեր հոգևորականները, քիչ են քահանաները, դրա համար մեկ ամեն մեկս ժողովուրդ ջան, պետք է մի զինվոր լինի։ Որովհետև մաստեղ ի՞նչ ենք, մենք էս 0.01%-ն չկան մեր ազգի մեջ, հա՞։ Նայում ես մեր ազգի մեջ ի՞նչքան մարդ է գնում ամեն իրաքի պատարակի, հավատացեք 1%-ն չի գնում, այսինքն օրինակ Երևանում ես միշտ խոսացել եմ ես մասին, կա 16 եկեղեցի, ոտից գրող 10,000 մարդ այնտեղ չի տեղավորվի, ամեն մարդը լոսուպ չի, բայց այդ 10,000-ը 1 միլիոն բնակչության 1%-ն է, բայց 10,000 մարդ չի տեղավորվի, դեք մենակ մի երկու եկեղեցի որ կա, որ 1000-1500 հոգի մարդ տեղավորվի, Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, Սուրբ Խաչը, մնացածը 100 հոգի, 200 հոգի, 300 հոգի, հա՞։ Հիմա ի՞նչ է նշանակում, որ այդ 0.5%-ը կամ 1%-ը պետք կա լինեն այն 10 արդարները, որի մասին որ Աստված ասում է Աբրահամին, եթե 10 արդար լինի մեղքով չափի, այսինքն ոչ թե ասի ես երկեղեց եմ գնում պատարակի, այլ ես սիրում եմ արդար ապրել, այս բանը ստեղ դրած է, սա իմը չի, ես չեմ վերցնում, սա իմը չի, որովհետև ո՞ւմ ապրեմ, եթե ես վերցնեմ գնամ, հետո չբայելեմ, դա որտեղ Աստված ասի լսի, քի վերցիր դա, դա քոնը չի, ու մենք պետք է ապրենք արդարության օրենքներով։ Գիտեք ժողովուրդ ջան, երկու բան կա, որ իրար նման են, բայց դրանք իրար տարբեր բաներ են, մեկը մեղք, մյուսը անօրենություն։ Անօրենությունը նույնպես մեղք կա, բայց անօրենությունը նա, եթե օրենքը ես դրած ա ու դու օրենքը ուզում ես շրջանցես, մենք հայերես ինչ ենք ասում, լևի, եթե մի բան լևի ա, ուրեմն դա մեղք կա, հա, չի կարելի անօրենություն անել Աստվածաշնչում շատ տեղերում, օրինակ հինգտականում ասում ա մեղք գործել չի, մեղք մի ուրիշ տեղերում էլ ասում ա անօրենություն։ Հիմա նայեք, մի կարևոր բան կա, որ ես ուզում եմ որ մենք լավ հասկանանք, Աստվածաշնչն ա մեզ սովորեցնում եւ մեր եկեղեցին, եւ խնդրում եմ ձեզ, խոսեք այս մասին ձեր հարևանների, բարեկամների, տնեցների, երեխեքի հետ, ինչքան հնարավոր է։ Մենք որ տարապում ենք այս կյանքում, հիմա նայեք մեր ազգի ինչքան մեծ տարապանքի մեջ է, չէ՞։ Այնոր որ ես խոսում եմ Սարմատյուն, վերջն չի երևում, որ ուր են գրին, հա։ Բայց որ տարապում ենք, այդ տարապանքը լինում է տարբեր ձևերով, տարբեր տեսակի։ Օրինակ, հիմա շատ
բան կա, դեպքեր կան, որ մարդը տարապում է, որովհետև ինքը ծանր խաչը կրում։ Հա, պետք է ինքը իր խաչը քրի, որտեղ է խաչովին հենց փրկվում է։ Դեպքեր կան, որ Աստված թողնում է, որ մարդը տարապանք քաշի, որովհետև այդ տարապանքը պետք է իրան համբերել սովորացնի, խոնարհվել սովորացնի։ Հա, այդ էլ դինում է, դա Աստված ասում է, այս մարդը ոնց որ թե վատ մարդ չի, մայս մի քիչ ողնեղություն քաշի, որպեսզի խոնարհվել սովորի։ Դեպքեր կան, որ տարապանքը Աստուծո փառքի համար է։ Դուք հիշում եք, որ մի անգամ Տեր Հիսուսը մի հատ գույնի ի ծնել գույնի բուժեց։ Որ եկան հարցին ասին Տեր Հիսուս, ով է մեղավորել այս տղեն գույնը։ Ի ծնել, քանի տարի է, այդ է 30 քանի տարեկան է, ինչի՞ չէ, 30 տարեկան է։ Հա, ասես ինքն է մեղ գործել, թե ծնողներն են մեղ գործել։ Ասես ոչ ինքն է մեղ գործել, ոչ է ծնողներն են մեղ գործել։ Բայց ասես իսի Աստուծո փառքի համար է։ Ու բուժեց, այդ տղուն բուժումն եկավ ու միջև հիմա 2000 տարի պատմվում է, հենց նորեն հիշեցինք այդ դեպքը, չէ՞։ Բայց ելի ժողով, տարապանք կա, որ Աստուծ կտրված լինելու պատճառով է։ Այսինքն մարդը, անհատը, ազգը տարապում է, չարչարվում է, մեկը երկուս չի դառնում, որովհետև այդ մարդը կամ այդ ազգը, երեխեք ջան, դուք էլ ուշադիր լսեք, կտրվել է իր Աստուծ։ Ոչ թե հեռացել է, կտրվել է, որովհետև մեղքը կտրում է Աստուծ։ Մեղքը քեզ չի հեռացնում Աստուծ, բաժանում է, կտրում է։ Ու դու պետք է ետ դառնաս Աստուծ։ Հիմա նայ։ Այս մասին ես չեմ ասում։ Այս մասին պատմում է Ղպտի եկեղեցու Շենդա պատրիարքը։ Տես մի հատ մարդ կա, բայց մի 10 տարի առաջ մահացավ։ Շատ ծրպակեցավ մարդ է։ Ղպտի եկեղեցի, Ղպտիներ երեխեք ջան, Եգիպտոսում ապրող քրիստոնյաներ են, հին եգիպտացիներ փարավոններ։ Իրանք կոչվում են Ղպտիներ։ Ուրեմն իրաց եկեղեցին, մեր հայ առաքելական եկեղեցու հետ լրիվ նույն եկեղեցին է։ Մենք քուր եկեղեցիներ ենք, իրարից բաժանում դավանաբանական չունենք։ Ուրեմն իրաց պատրիարքը շատ ծրփակեցավ մարդեր։ Շենուտա պատրիարքը մահացավ, ինքը մի հատ գիրք է գրել, ոչ մի վերադարձ դեպի Աստուծո։ Այդ գրքի մեջ ինքը խոսում է այս բաների մասին, ինքը գրում է հին հայերի լեզվով, բայց շատ ժամանակակից հասկանալի ձևով։ Ու ինքը ասում է, որ եթե մարդը կամ ազգը տարապում է այդ պատճառով, որ ինքը կտրվել է Աստուծ, այդ տարապանքը մարդկային ձևերով չի բուժվի։ Այսինքն զենք ստեղծենք, բանակ ուժեղացնենք, պետությունը հզորացնենք, այլ չի բուժվի։ Եթե Աստված քո օթերը փاگել է, այդպես ասեմ էլի, դու ինչ ուզում ես կրակ դառնաս, չի բուժվի այդ հարցը, մինչև դու չդառնաս Աստծո, մինչև դու չգնաս ու չխոնարհվես Աստծուն, որտեղ Աստված քեզ այնքան է սիրում, որ ուզում է քեզ փրկի։ Ուրեմն ինքը ասում է, որ այդպիսի ցավը, տարապանքը, կորուստները դու չես կարող վերադարձնել մարդկային իմաստության շնորհով։ Ուզում ես դու 10 հատ գիտությունների ակադեմիա ունեցի, ուզում ես դու 100 հատ Եղիշե Չարենցու Արամ Խաչատրյան ունեցի, ուզում ես դու 1000 հատ Մարշալ Բաղրամյան ունեցի, եթե Աստված փاگել է քեզ, դու չես կարող հետ վերես ոչ մի բան։ Ատոմային ռումբեր ունենաս, չի կրակ այդ ատոմային ռումբը։ Էսի ակաշների տողարը, ժողովուրդ ջան, ես առաջ ցես չի մտածում, բայց հետո որ այս պատերազմները իմ աչքերն էլ բացեցին, ինչի՞ ցես ձեզ, ինչի՞ Աստված թողել, ինչի՞ 30 տարի առաջ, որ մենք ոչ մի շանս չունենք, է աղքատ երկիր շրջապատված 4 կողմից երկրաշարժ, չէ՞, ու հանկարծ մենք հաղթում ենք այնպես երկրների, որ մեզ արից ավելի մեծ են, զենքեր ունեն, բանակեր ունեն, ծովեր ունեն, ճանապարհեր ունեն, տվեց մեր ձեռը, մենք բախվեցինք ու մսվեցինք այդ ամուսնից։ Եվ Աստված ասեց 30 տարի ձեզ տվեցի, տեսնեք ինչ է կարող։ Հա, ու տեսակ ինչ է կարող։ Հիմա այս ամեն ինչը պետք է մեզի մտածելու տեղ տա։ Ամեն մեկը ստիասենք, ի՞նչն ենք սխալվել, որտեղ ենք սխալվել։ Մեկ-մեկ մարդիկ ասում են, դե ես Աստուծ մի քիչ հեռացել եմ։ Էդի տենց հանակ մասխարա բան չէ, Աստուծ հեռացել եմ։ Դու կտրվել ես Աստուծ, դու չունես պաշտպանություն, որտեղ մեղքը քեզ կտրվել է։ Դու ասում ես, թե բան եմ, էդ ինչ են ասում, ես քրիստոնյա եմ, բայց դու ունես մաներ մուներ բաների մեջ ես սխալ բաներ անում։ Դա ժենոնը չէ, դե դես Տեր Հայրը մեր բան արեց, այսօր աղոթքի բանի ժամանակ խոսեց, երեք մամուլի մեջ էր, չէ՞, ասենք մարդիկ եկեղեցի են սարքում, բայց ասենք ուրիշին տնից հանում են, բան են անում, էդի չկա քրիստոնեություն։ Ուզում ես 1000 հատ եկեղեցի սարք, էդի չկա։ Աստված չի ընդունելու տես բան, Աստված այն զրկվողի հասիդին պետք է կայնի, նրան պետք է արդարություն անի։ Հիմա տեսեք, ուրեմն այս տեսակի տարապանքը յետ վերել, կորածը վերականգնել, Արցախը յետ վերել, մատական չասես Տեր Հայրը այսօր աղոթ, որ ասեց ինչու՞ չէ նաև Արցախը յետ վերելու համար, կա այդ ճանապարհը, հստակ այդ ճանապարհը կա,
Միա ծուրբ կար սերբ եկեղեցուց, սերբ ժողովրդի մեջ, 20-րդ դարի, Նիկոլայ Սերբացու, ինքը գիրք ա գրել, պատերազմը եւ աստվածաշունչը, թե ինչու են պատերազմներ լինում, ում ա տրվում հաղթանակը, ում ա տրվում պարտություն, ով ա որոշում, թե ով պետք է կրի, ով պետք է կրվի պատերազմի ժամանակ, միայն աստված ա որոշում, ով պետք է հաղթի, ով պետք է պարտվի։ Եվ այնտեղ մի հատ վերնագիր կա։ Ինչպես են փոքր ազգերը հաղթում մեծ ազգերին, ինչպես են փոքր ազգերը վերադառնում գերությունից։ Այս վերնագիրը կարդացեք, ինչպես են փոքր ազգերը վերադառնում գերությունից։ Կարծեմ Գյումրիի ճոճրան գրախանութում է դիրքը ծախվում։ Պատերազմ եւ աստվածաշունչ։ Հա, ամեն զինվորական պետք է դիրքը կարդա, ամեն հայմարդ պետք է գիտի, շատ մարջելի հայրենով գրած է։ Այդ որ ես կարդացի, ասեցի, ըհը, հեսա ճանապարհը, թե ո՞նց են Արցախը հետ բերելու։ Որտե՞ղ է Արցախը նորից դա։ Այդ պիտի բար պայենք այդ բաների մեջ։ Բայց եթե մենք չմտածենք այդ բաների մասին, մենք կտրվենք Աստծուց, մենք լաց կլինենք, ողբանք, կենացներ կխմենք ու պատմությունը կանցնի, այտենց էլ մենք չենք վերադառնա մեր նախկին փառքին, որը որ Աստված մեզ տվել է։ Դրա համար այս նեղություններն ու տառապանքները մեզ պետք է մտածել տան ու ետ դարձնեն դեպի Աստծուն։ Ոչ թե պետք է նստենք, լացենք, կենացներ խմենք ու գնանք պարտենք, չէ, պետք է մտածենք, թե այս նեղությունը մեր Տեր Աստվածը ինչի թողեց մեր վրա։ Միգուցե ես պետք է մի բան շտկեմ իմ կյանքի մեջ, միգուցե ես պետք է մի բան փոխեմ, այս բառը լավ հիշեք, փոխել, փոխվել, փոխել, դառնալ։ Մինչ հիմա գնում եմ ես ուղությամ, հիմա գնամ ես ուղությամ։ Մինչև ու սկսեք մանր բաներից։ Սկսեք մանր բաներից։ Օրինակի համար քրիստոնյա մարդը պետք է Աստուծո տան մեջ ահը ունենա։ Ահը գիտե՞ք չէ ինչ ա։ Վախ, երկյուղ։ Վախը մի քիչ ուրիշ բան ա։ Երկյուղը այդ ահը սուրբ բան ա։ Մտար Աստծո տունն էսի, Աստծո տունն ա։ Всё, հերախոսն անջատեցի։ Գլխաշորդ կապած։ Նայք ու հակի կապին, կնիկ մարդ ես խոսքի, երկար հակի, լեն հակի, գրված ա հազար տեղ, կնիկը տղամարդու շոր չհակնի, տղամարդը կնկա շոր չհակնի, մտնում ես ուրիշ ազգերի, ուղապար ազգերի եկեղեցները, շալվարով կնիկ չեք տեսնի։ Մարդը տուն տնից սկսում այդ ահը, ասում ես գնեմ Աստծո տուն, սյո, ես էսի չեմ հակնի, իմ աղջիկը 11 տարեկան ա, ես իրան ասում, սենց չգնաս, սենց չհակնես, կինս ասում ա, թե ինչի երեխա է, իմ ասում չէ, որ դարձա 16 տարեկան, 20 տարեկան, դու էլ չես կարա իրան ասես ինչ ակի։ Հիմա մի բանից դու պետք է իրան սովորացնես։ Դուք էլ երեխի ջան հետ դիմացեք, գլխաշորերը բաներ։ Մեկ։ Երկրորդ բան, որ կարելի է փոխել, սրանք հեշտ բաներ են։ Դժվար բաներ է, ասեմ, չէ՞ դուք ասել որն է փոխ, որը շատ դժվար է փոխել։ Օրինակ, ի՞նչ մտակ եկեղեցի, վсё, իրար էլ մի խոսացեք եկեղեցու մեջ։ Աստուծո տան ահը ունենալ, էսի հիշեք, Աստուծո տան երկյուղ, որովհետև Աստվածաշունչում ղեվտացիների գիրք կա։ Ղեվտացիների գրքի 26-րդ գլխում գրված ասում է՝ դու իմ տան ահը չունեցար։ Դու իմ տան երկյուղը չունեցար։ Մտնում ես ուրիշ տեղեր, ուրիշ երկրներ, լինեն ուրիշ կրոններից թեկուզ, կամ կինոների մեջ ես նայում, սուսիկ, սուսիկ, ծպտուն չկա։ Մտնում ես մեր եկեղեցները ժխոր։ Պատարակը, հաղորդությունը վերջացավ, հաղորդությունը ամենասուրբ մասն է։ Վերջացավ, պուշկա-պուշկա են ընդնում, եք ինչ խոսում եք ստեղից ընդեղից, հեռախոսը զանգում է, հեռախոսը վերջում են, մի պատասխանեք, մտաք հեռախոս, ունակ մինչև մյուս իրակի, պտի ասենք, ամեն մեկ ստի մի բան գոնե ամեն, չէ, ասեք, ես պտի մեկ-մեկ ինձ ասեցին տատիկներ կան, ասի, չգիտեք եսի ոնց հանջատ, էհա ձեր տունը ջայլ չկա, ձեր ջայլներին հարցեր կա, բալես, ես հեռախոսը ինչ կնով կասում եմ, որ եկեղեցի մտնելուց անջատեմ, պատարակը կվերջանա, հետո դուրս գալուց ես կմիացնեմ, փոքր բաներ որ անեք, ախր անում եք, չեմ ուզում, որ իզուր անցնի, փոքր բաներ որ անեք, Աստված վերևից կտեսնի, կասի, ահա, երեխես այս բանը արդեն անում ա, քայլ առնում դեպի ինձ, վերադառնում ա դեպի ինձ, որտեղ ամեն մի փոքր քայլ, որ մենք անում ենք մեր կյանքը դրական փոխելու, դա վերադարձ ա դեպի Աստծո։ Մի մարդու սրբությունը կարող ա փոխել ամբողջ ազգի վիճակը, եւ մի մարդու մեղքը կարող ա ամբողջ ազգին վերել ծնկի։ Երբ որ հրեա ազգը, սպարտում ենք այս մասին Աստվածաշունչում, քշված էր գերության, նույն Արցախի վիճակի պես է ժողովում, Երուսաղեմ իրաց քաղաքը դատարկվել էր, սաղ դուրս էին եկել, Նաբուկուդանոսը թագավորը եկել էր, Երուսաղեմի պարիսները քանդել էր, տաճարը, իրանց սուրբ գլխավոր տաճարը,
Լեզուս չի պատտում այդ բանն ասել, ասենք մեր գլխավոր տաճարի մասին։ Բարել էր։ Հանդուքարա։ Ամբողջ ազգին հանել էր, քշել էր ուրիշտեղ։ Հələ մեր Արցախի քույրերն ու եղբայրները փարկասու եկան Հայաստան, հայրենիք, հա, բայց նրանք քշվեցին ուրիշտեղ։ 70 տարի մնացին երկության մեջ։ Ու Աստված ասաց, 70 տարի հետո ես ձեզ հետ եմ բերել։ Մարգարեությունները կան լրի։ 5 տականի մեջ կարող եք ապրել։ Ո՞նց եղավ այդ, որ հետ եկավ։ Երբ որ եկավ, դեռ սուրբ մարդիկ կային, որոնք սուրբ էին ապրում։ Նրանցից մեկի անունը Եզրաս էր, մյուսի անունը Նեհեմիա էր։ Այս մարդիկ ծոմ էին պահում։ Լաց էին լինում իրենց մեղքերի համար։ Ու գիտեք ո՞նց էին աղոթում։ Ասում էին, Տեր, ներիր իմ մեղքերը և ներիր իմ հոր տան մեղքերը։ Մի քիչ առաջ բանը պատմեց, բանը ստեղա, չէ՞։ Պատմեց, ասեց, այս գյուղը ասեց, ընենց են քանդել եկեղեցին, որ ոչ մեկը չգիտի ուր է։ Պատկերացնեք, ո՞նց են քանդել, ոչ մեկը չգիտեն հին եկեղեցին ուր է։ Ատես գյուղը կար բանում, կամոյում, ընդեղ ճիշտ է, եկեղեցի սակվեց անցած տարի, բայց ոչ մեկը չգիտեր հին եկեղեցին, Աստվածածին եկեղեցի եղել ուր է, ոչ մեկը չգիտի։ Այդ տեսակ քանդել, դրա համար մենք որ աղոթում ենք, ասեք, Տեր, ներիր իմ մեղքերը և իմ հոր տան մեղքերը, որովհետև մեր հայրերը, պապիկները, տատիկները, սովետական տարիները ա ինչ իմանաս կարող ա, ինչ ավել պակաս են ունեցել, բայց որ դու ասում ես ներիր, դու պատասխանատվություն ես նաև վերցնում ու վրա։ Այսպես էր աղոթում օրինակ Նեհեմիան, այսպես էր աղոթում Եզրասը, և Աստված իրան սրբության պատճառով հնեց արեց, որ Պարսիկ կայսրը, Կիրոս կայսրը բերեց, ասեց, լսի, ասեց, բանես, արի քեզի պետական բյուջեից փոխտամ, պետական գանձանակ են ասում, պետական բյուջեից փոխտամ, գնացեք ձեր ազգային կյանքը դասավորեք, ու ասեց այդ ժողովրդին սաղին հետ բեր բան։ Ոնց որ հիմա պատկերացնեք, ասենք մի օքի Աստված զորություն տա, երնի ասի Արցախի բոլոր ժողովուրդը պետքա հետ վերադառնա, ու պետքա անկախ Արցախ լինի, կամ պետքա այդ ժողովրդին միավորվի Հայաստանին, կամ միատ ուրիշ վիճակ, որ մենք կարողանանք մեր ազգային կյանքը ընդ դասավորել։ Բոլորը ողբում են հիմա, շատերը ողբում են, վայ, ես եկեղեցիները կորցրեցինք, ենք հազար անգամ գնացել են փոխաբերական իմաստով, համարյա դատարկ, սաղ դատարկ, մեր սրբավայրերն էլ են, Հայաստանն էլ է դատարկ։ Մենք պետք է մեր վերաբերմունքը փոխենք Աստծո տան նկատմամբ և Աստծո նկատմամբ։ Ես ինչի քիչ առաջ ասի, ախր դուք անում եք, որովհետև հիմա ես նայում եմ ձեզ, ես ուրախանում եմ ձեզանով, դուք այս ցրտին տուն, տեղ, հանգիստ, կոմֆորտ թողել եք, եկել եք այս ցրտին կանել եք այնտեղ, որ աղոթեք Աստծուն։ Սրանից հետո մենք չենք կարա զատնի տանք, մենք չենք կարա հանկարծ, օրինակ, համար եկել ես այսքան բան արել ես, ասենք, թե չես կարա էլի եկեղեցում կանես, հեռախոսով խոսաս, դա նշանակում է վիրավորանք Աստծո տան սրբության նկատմամբ։ Դուք հիշում եք Տեր Հիսուսը ինչ արեց, մտավ տեսավ ինչ ա կատարում, խարազանն առավ, ընկավ ժողովրդի ջանը, քանդեր ջարդ ու փշուր արեց, ասեց, այս տունը պետք է լինի միայն աղոթքի տուն, միայն հեռախոսով խոսալու տուն չի լինելու, հետո զգուշ եղեք, հեռախոս մի ստուգեք, մանավանդ եթե ստեղ ջահելներ կան, որ խորանին են ծառայում, երեխեք ջան, հանկարծ չլինի, որ գնաք Facebook նայեք խորանի հետևը, քանի դեռ պատարագը գնում է, չի կարելի նման բան, Աստված կբարկանա, չի ընդունի։ Դրա համար 50-րդ Սաղմոսին ասում է, Տեր, դարձո երեսը իմ մեղածիմոց, քո երեսը դարձրու իմ մեղքերիցոց, ասում է, ինձ մի քցի քո երեսից, լսիր իմ աղոթները, որտե՞ղ դու կարող ես, եթե դու տենց ես ապրելու, ձևականա լինելու ամեն, դու կարող ես գնաս աղոթես, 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 հազարը մոմ առես, 10-ը մատաղանես, բայց քո 1-2 չդառնա, որովհետև Աստված չի լսում քեզ, որովհետև Աստված իր երեսը դարձել է քո քեզանից, որովհետև Աստված քեզ մատնել է քո թշնամիների ձեռքը, ու տես բան կա Աստվածաշնչում շատ, դատավորած գիրքը, բացեք երկրորդ գլուխ, բացեք երրորդ գլուխ, սա գիրքը դրա մասին է, ասում է իրանց մեղքերի պատճառով, ժողովրդի մեղքերի պատճառով, ասում է Աստված իրենց մատնեց, տեսեք ինչ է ասում, իրենց թշնամի ազգի ձեռքը, իրենցից շատ ավելի հզոր թշնամի ազգի ձեռքը, այսինքն քանի չեր մատնել, դու Աստուծո ձեռքի տակ ես, երբ որ Աստուծո ձեռքը քո վրա է, դու հզոր ես, դու զորավոր ես, քեզի ոչ մեկը չի կարող ասի աշկիտ վերևը ում կա, բայց երբ որ դու Աստծո ձեռքը քեզանից վերցվում ա ու քեզ մատնում ա թշնամի ազգի ձեռքը, էլ չես իմանա ինչ կա, բայց ասում ա Աստված նորից էլի գալիս էր և նրանց ազատում էր, կարեկցում էր նրանց, տեսեք ինչ ա ասում, նրանց հեծեծանքի պատճառով, ատենց բան կա, հեծեծալ, հեծեծալը գիտեք որն է, որ հեկեկալով լաց է լինում մեղքերի համար, չգիտեմ ուրիշ բան, ուրիշ ձևով կարելի է ասել, հոգոց հանել, որ ես, բայց ոչ թե որ հեծեծում եմ, որովհետև
ասենք թե գանձասարն եմ գործել, հեծեցում եմ, որովհետև հա բանս եմ, խանութս եմ գործել, ես իմ որտեղ կամ բիզնեսս եմ գործել, չէ, հեծեցում եմ իմ մեղքերի համար։ Երբ որ ազգը, ժողովուրդը հեծում է իր մեղքերի համար, Աստված գալիս է եւ կարեկցում է եւ փրկում է եւ վիճակը փոխում է կյանքը։ Ստեղո սպիտակի մեջ Աստվածած չներ գրած։ Հիմա մենք պետք է նայենք, երբ է գալու այդ մասը։ Պատերազմը վերջացավ, ոչ մեկը սուղ չհայտարարեց։ Եղավ սուղ։ Մեր ազգը չի սկացել, որ գնում ես տժում են։ Չեղավ։ Արցախի դեպքեր եղավ, Ջերմուկի դեպքեր եղավ, սուղ չհայտարարեց։ Չէ, մեր ազգը չի սկացել, ժողովուրդը իրականի չի սկացել։ Անից են ապրում, կարծես ոչ մի կորուստ չի եղել։ Խի պտի Աստված հետ բերի։ Արասմա դուք չեք գնահատում ինչ ես տվել եք։ Մեծ ու մեծ ազգեր կան, Հնդկաստանում գիտեք քանի ժողովուրդ ապրում։ Չինաստանում 70 տեսակի ազգ ապրում։ Մենք միゃ Չինաստան գիտենք, չէ՞։ 70 տեսակի ազգ ապրում։ Միゃ ժամանակ այդ օլիմպիական խաղերը որ եղան, իրանց այդ ցավ ազգերը ելան իրանց մշակույթները, բաները ցույց տվել չի զարմացած ասում, այդքան ազգ։ Հնդկաստանում գիտեք քանի հարյուրակ լեզու կա։ Այսինքն ազգ է, բայց միゃ Հնդկաստան։ Միլիոնավորներ են, բայց իրանք անկախ պետություն չունեն։ Բայց այս մի փոքր ազգը Աստված շնորհել է դա։ Ու ասում է, «Էս ինչ է կանում իմ տված է»։ Ախր ես գիտեք քանի հատ ազգա, 20 թե 40 միլիոն քուրդ կա, պետություն չունի։ Բայց ես ձեզ տվել եմ այս մի բուր, որովհետև դուք ունեցել եք Գրիգոր Նարեկացի, դուք ունեցել եք Հայկ Նահապետ, Նոյնա Իչելստեր, դուք ունեցել եք Նեստեր Շնորհարի, դուք ունեցել եք Գրիգոր Տաթևացի, դուք ունեցել եք, չգիտեմ, Գրիգոր Լուսավորիչ, Գրիգոր Նարեկացի, Այդած խաթեր, դուք ունեցել եք հազարավոր կամ տասնյակ հազարավոր նահատակներ, որ քաջաբար չեն վախեցել, չեն փախել, այս երկիրը պահել են։ Դուք էս ինչ եք անում։ Մենակուշտումիտներ, լեվի ապրելու մասիննա, ուտել խմելու մասիննա, դավաճանելու, երեխեքին բրախել եք եսին, որտեղ չեք զբաղվում երեխեքի դաստիարակությամբ։ Ինչ անեմ ես ձեր հետ։ Մենք էս ամենը պետք է հասկանանք։ Երեխեք ուշադիր դես։ Մենք էս ամենը պետք է հասկանանք ու մտածենք, ո՞նց ենք փոխելու մեր կյանքը։ Հենց որ հասկանանք, ամեն մեկս նայելու ասելու են, այ ես մինչև հիմա այսքան բանը չեմ արել, ես արդեն այսքան բան անել եմ։ Վաղվանից ես մտա եկեղեցի, հեռախոսս անջատում եմ, ցոփ, մինչև պատարակի վերջը, ով ուզում է զանգի, ես չեմ պատասխանի։ Կամ ես չգիտեմ, մտա, երեխե ջան, գնացիք եկեղեցի, մեծ է, ես ուշադրություն մի հատ հայելու առաջ կանեք, մի հատ ձեզին նայեք, կարող է ձեր շորը շատ քիփ ա, չի կարելի քիփ շորը գտնել, լայն ու երկար, աղջիկը շալվար չի հագնի։ Հիմա ես նրանք հոգևոր բաներ էլ չեն, բայց երբ որ Աստված նայում է, որ այ գոնը ինքը սկսում է այս փոքր բանը փոխել, նշանակում է իր մեջ կամ ինքը սկսում է հարգել իմ տան սրբությունը, Աստվածաշունչ ծևով սպիտակի վրա վերած է, սուրբ բաները սուրբ պահեք, որպեսզի դուք ես սրբանաք, սուրբ բաները պետք է սուրբ պահել, չի կարելի անտարբեր լինել սրբության նկատմամբ։ Մայրիկներ ջան, սիրելի տատիկներ, սովորացեք ջահելներին այս բաների մասին, դուք էլ օրինակ ծառայեք, հենց որ մենք այս ամեն ինչ անենք, հիշում եք, Աստված կարեկցում է ժողովրդին, գալիս է եւ սկսում է այդ մարդկանց օգնել, որովհետեւ տեսնում է, որ իրանք հեծում են։ Ձեզանից դա շատերը ծնող են, չէ՞։ Երբ որ տեսնում ես երեխա զղջում է, իր արածյամը զղջում է, ոչ թե լաց է լինում, որ դու իր հեռախոսը վերցել ես իր դերից, չէ՞, ինքը զղջում է, որ ինքը վատ բան արել, ու լաց է լինում, քո սիրտը չի տանի, քո խիղճը չի տանի, չէ, դու գնում ես, ազատում ես այդ երեխան, լավ ասում ես, լավ, հերսը տիշնում է ու գնում ես այդ երեխան արդեն դեր ես բանի, չէ, նույնն էլ Աստված մեր համար։ Հիմա մենք պետք է գանք այդ վիճակի, ես խնդրում եմ, որ դուք էլ մարդկանց հետ խոսեք, ասեք, ժողովուրդ, մենք պետք է կորուստը հասկանանք, ինչի համար է եղել, որպեսզի մենք Աստծո վերադարձը մեր վրա բերենք։ Եվ գիտեք, երբ որ Աստված վերադառնում է, ի՞նչ ասում Աստված Աստվածաշուն։ Դարձեք դեպի ինձ եւ ես կդառնամ դեպի ձեզ։ Տեսեք, դարձեք դեպի ինձ ու ես կդառնամ, այսինքն հենց որ դուք դեմքով դարձաք դեպի ինձ, դա բերանով չի ասում, դա պիտի դու անես, հակու կապը պիտի նայես հարևանի հետ, ո՞նց ես վարվում, ագահություն անում ես, չես անում, քծիկություն անում ես, չես անում, գցում ես ուրիշին, գողանում ես, զրկում ես, ի՞նչ ես անում, սա պիտի նայես դա, որ արխալի սուրբ կյանք ապրես։ Որն է դրա օրենքը, մարդկանց այդ վարվի ընես, ո՞նց որ դուք ուզեր մարդիկ այդ վիճակի մեջ վարվեն քո նկատմամբ։ Լավ չի, ոսկե օրենքն է դա ապրելու։ Եթե դու ես արշարի օրենքը ճիշտ չապրեցիր, քո հետ ոչ մի լավ բան չի պատահի։ Ու հենց որ մենք սկսում ենք այդ փոփոխությունն անել, ժողովուրդ ջան, Աստված վերադառնում է դեպի մեզ։ Իսկ ի՞նչ է նշանակում, որ Աստված վերադառնում է։ Երբ որ Աստված վերադառնում է դեպի քեզ, քո ուժը տեղն է գալիս։ Դու
վերականգնում ես քո կորուստները, Արցախն էլ կվերականգնվի, Տո Արևմտյան Հայաստանն էլ կվերականգնվի, բայց մենք հլը չենք ասել այդպես, մենք լիքը աբորտներ ենք անում, մենք լիքը սպանում ենք, կնիկը հղի անում է, տենում են աղջիկա, միանգամից ամեն սպանում են այդերով, ախը գիտեք էտի ինչ մեղ կա, կարող ես դեռ նստածները շատերն արել եք, կարող ես ձեր հարսերին եք դրտել, կարող ես ձեր կանանց եք դրտել, կարող ես իրանք են թակում գնացել արել, ես չգիտեմ, պետք է գնալ լաց լինել, արցունք թափել, այդ երեխի աչքերին դուք դժողքում կամ դրախտում, դրախտում չգիտեմ ձեզ ոնց եք նայելու, պետք է գնալ աղի արցունք խոստովանել, ամեն անգամ որ մենք խոստովանում ենք մեր մեղքերը ներվում են, քչանում են, եւ այն ժամանակ արդեն Աստուծո շնորհը բազմանում է. Երբ որ Աստված վերադառնում է դեպի մեզ, այսինքն Աստված ասում է, երբ որ դուք դառնաք դեպի ինձ, իմ ձեզ օգնելը, ձեզ դառնալը գարանտիա եղած է. Ոչ թե ես կնայեմ, հա, կմտածեմ այդ բանը, չէ։ Դարձեք դեպի ինձ, եւ ես կդառնամ դեպի ձեզ։ Վերադարձեք դեպի ինձ, եւ ես կվերադառնամ դեպի ձեզ։ Ու երբ որ Աստված վերադարձել է ձեր հետ, գիտեք, երբ որ Աստված հրեա ժողովրդի հետ էր, անա ծովը բացվում էր, ամբողջ ժողովուրդն անցնում էր, թշնամիները գնում են այդտեղով, հագվում էր ծովը, հիշում եք այդ պատմությունները, երբ որ հրեա ազգը անապատով գնում էր ամբողջ ամեն օր, երկնքից մանանա էր ուղարկում, ժայռը անապատի մեջ ճեղքվում էր, ջուր էր գալիս այդ ազգի համար, երբ որ Աստուծո ձեռքը հրեա ազգի հետ էր, բայց երբ որ հրեա ազգը մեղքեր գործեց ու չզղջաց այդ մեղքերի համար, Աստված իր ձեռքը քաշեց եւ իրենց մատնեց թշնամու ձեռքը, այն ժամանակ իրենք ծավալվեցին ու մեծ-մեծ գործերով ծավալվեցին, բայց Աստված ասում է, վերադարձեք դեպի ինձ, եւ ես կվերադառնամ դեպի ձեզ, ձեր ուժը կվերականգնվի, ձեր կորուստները կվերականգնվեն, ձեր տան մեջ կլինի խաղաղություն ու սեր, եւ դուք կհառնեք, միայն թե վերադարձեք դեպի ինձ, այսինքն ապրեք իմ ասած օրենքներով, որը լավ է ձեր համար, սիրով եղեք իրար նկատմամբ, մի գողացեք իրարից, ուրիշի տակը մի քանդեք, մի հալանեք, մի բամբասեք հետևից, սիրեք հարևանին, մա ձանգի հասա, ոնց ես, ինչ կա, չկա, այսօր ես երբ որ չեմ տեսեք, հիմա տեսեք մենք այդ հավաքում ենք այսօր նորս առնախնում, ինչքան հաճելի է, չէ, ինչքան լավ է, այդ խաչերտներին ենք մասնակցել, Կամոյում կամ ուրիշ տեղեր, Գյումրիում, ես մի հատ, ինչքան լավ է իրար հետ, Աստված ասում է, այ այսենց օրենքներով ապրեք, եկեք Կիրակի պատարագներին, խոստովանեք ձեր մեղքերը, սիրեք իրա, ու վսյո, տեսեք ոնց եք ծաղկելու, մի նախադասում եմ ասեմ ու հավաքեք, հիշեք, եթե տառապանքը որ եկել է ձեր վրա Աստուծ կտրված լինելու պատճառով է, կրակ է դառնաս, դու դրան չես կարող լուծում վերից, բացի մի տարբերակից, դառնալ Աստծուն, խոնարհվել Աստծու առաջ եւ ասել, Տեր Հիսուս Քրիստոս, ես ուզում եմ ապրել քո պատվիրաններով, օգնել ինձ ապրել քո պատվիրաններով, ու դա միայն ու միայն լինում է այդպես անկեղծ աղոթքով, որ Աստուծո գութը բերես քո վրա, ժողովուրդ ջան, ձեր ցավը տանը, խնդրում եմ ձեզ, այս բաները լուրջի արեք, որովհետև տելևիզորով այս բաների մասին չեն խոսում, չեն խոսում, դուք ձեր օրը ո՞նց են անցնում, բացում եք երնում եք Facebook, Facebook եք նայում, լուրերն եք նայում, թերթեր կարդում, գնացիք հարևանն եք, կապ կոֆե խմեցիք, բան, սենց բաների մասին չեն խոսում, բացի եկեղեցուց, բացի եկեղեցուց, ձեր երեխեքին եկեղեցի տարեք, Աստծո խոսքը սովորացրեք, Աստվածաշունչը տունը պատչելու համար չի կամ եկեղեցու, բացեք, թերթեք, պետք է ճմրտվի այդ գիրքը, այնքան դի կարտակ, որ պետք է ճմրտվի այդ գիրքը, մի հատ թուղթ վերցրեք, գրիշ վերցրեք, նշումներ արեք, բան արեք, երեխեքին ասեք, հլի մի հատ վերցա սիրակի գիրքը կարդա, տես ինչ խրատներ կա, հայրեր, երեխեքին հրամայեք, տվեք, ասեք, բացի սիրակի գիրքը, երրորդ գլուխը կարդա, սա հայրերին հարգելու պատվերի մասին է, ես իմ երեխեքին օրինակ ասում, ասում կարդա, մի հատ թուղթ ու գրիչ եմ տալիս ձեռը, ասում եմ, որ թվերն են, որ քեզ տպավորում են, որ սրտիդ մի բան հետաքրքրեց, էլի, գրի դրա մասին խոսանք, մեկ է դերում ասեք, երրորդ գլուխ 14 համար, կամ չորրորդ գլուխ 25-րդ համար, ասում պապ, ստեղ սենց բան է գրած, ասում հա, այսինքն պիտի սենց զբաղվեք մեկ մեր երեխեքի հետ, երբ որ ես ամեն ինչ անենք, մեր կյանքը 180 աշխարհ կփոխվի, Արցախն էլ ետ կբերենք, մենք էլ կզորանանք ու ամեն ինչ լավ կլինի, բայց եթե չանենք, սենց կմխկտանք ու մխկտանք ու չենք իմանա վերջը որն է, հիմա դուք ո՞րն եք ուզում, սրբազան Հայաստանը ընտրումա բարձր է, դուք էլ ապրում եք սրբազան Հայաստանի մեջ, որովհետև այդ որ գալիս եք, գնում եք, եկեղեցի եք գնում, պատարագ եք գնում, դա նշանակում է, որ դուք ուզում եք ապրել սուրբ օրենքներով, ունես պետք է անեք, որ այս մեր երեխեքը, իրանց ընկերուհիները նույնպես ապրեն այդ ամեն ինչով, եւ մենք մեծանանք, աճենք եւ Աստուծո վերադարձը լինի մեր ազգի վրա, հարկ Աստուծո ամեն ինչի համար, խնդրում եմ պահեք սուրբ բաները սուրբ, ու կտեսնեք ինչքան բան կլինի, եւ ապրեք, որ այսօր թողեցիք ամեն ինչ եկաք այս սրտին, ուստի լավ ժամանակ անցկացեք։ Ի վիճայով
Շաբաթին դեմ հերույա, բայց դե կարա կենք եկ մենք գնալու ենք։